费吸引引场的。The boy who is coming. Ուրեմն 4 շերտ կենթանի պատ եք կազմել, մենք չենք վնասվում։ Իսկ սամանը որտեղ մենք որ իրար հետ պայմանավորվանք, չէ՞։ Ես չեմ հիշում, որ մենք պայմանավորվանք։ Որ հետ կանեք, մենք է ձեր մեջ։ Այո։ Հալո։ Չգիտեմ, մեր դուրս եկան, դեռ խոսում եմ քիչ։ Պարոն Փաշինյան, ինչ եք ցանկանում, որ Հայկ Մարտյանը հեռանա։ Սուրեն Պապուկյանը ռադա մաշկա։ Պարոն Պապիկյան։ Այ, այ։ Սուրեն Պապուկյանը ռադա։ Չա։ Եկել է հատվածից դուրս է գալի։ Դուրս է գալի։ Եկել է հատվածից դուրս է գալի։ Բերման ենթարկեցին քաղաքացուն ու հարաճում։ Եկել է գրպասում։ Gracias.
Հայաստանում դրանց փոսասին թողնում են։